Մի շտապիր գնել հին ավտոմեքենա թանկ գնով։ Շաիր 2019 թվականի Toyota Corolla ընդամենը 1000 դրամով։ Աճարապետ.am միշտ ստացիր ավելին։ Սիրելի հեռուստադիտողներ, ժամադադարը հյուրընկալվել է Սայատնովա մշակութային միության նախագահ Թոմաս Պողոսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք գտնվում ենք ձերիս հիմնադրած Ջևանովան աշխողական դպրոցում, ձեր աշխատասենյակում, և մեր զրույցը կուզենայի հենց սկսենք ժողովրդական և աշխողական երկարվեստին վերաբերող խնդիրներից։ Այսօր որքանով է շահեկան, չգիտեմ, բառը օգտագործեմ, շուկայական համարվում աշխողական և ժողովրդական երկարվեստը, որքանով է հետարկում հուզում հասարակությանը։ Ճիշտն ասած, հիմա դժվարին ժամանակներ ենք ապրում։ Հիմա ասելով, ի նկատուն եմ անկախությունից ի վեր։ Կարծես ամեն ինչ փոխվեց։ Սովետական տարիներին, երբ ավելի շատ համառուսականացման ծրագիր էր տարվում, բայց մեր իշխանությունների արդուն մեր ղեկավարների շնորհիվ վերազգային մշակույթը սովետական տարիներին լավագույնս ծաղկեց, ոչ միայն երկարվեստը, գիտությունը, կրթությունը, ամեն ինչ, գեղանկարչությունը, քանդակագործությունը, ճարտարապետությունը, իսկ սովետական տարիները երբ վերջացան, սկսվեց մեր երազած անկախությունը, ամեն ինչ փոխվեց, ցավոք սրտի դեպի վատը։ Մի տեսակ աբսուրդ չի ստեղծվում։ Թվում էր այդ, ինչպես նշեցիք, այդ համառուսականացման ֆոնի վրա, որ ամեն ինչ սովետական էր, բայց այո, ազգայինը ծաղկեց։ Անկախությունից հետո մենք ենթադրում էինք ու վստահ էինք, որ պիտի տեր լինենք մեր արժեքներին, ճիշտ հակառակը եղավ, արժեքների, ազգային արժեքների անկում տեղ ունեցավ։ Միանշանակ առաջին անգամ, ամենակարևոր փաստերից որ շեշտենք, առաջին անգամ մեր լավագույն բեմահարթակները տրամադրվեցին հարսանիք երգող երգիչների։ Այո, ռաբիս, մի բան, որ երբեք սովետական տարիներին չէր եղել։ Ես ուզում եմ հատկապես շեշտել, որ սովետական տարիներին մենք ունեցանք մեծ գիտնականներ. Վիկտոր Համբարձումյան, Գյուրզադյան, լեցուն գիտնականներ, ակադեմիայի 60%-ը ըստ ինձ հասած փաստերի արցախցիներ էին ակադեմիկոսների 60%-ը։ Այսօր գնալով այդ շրջանի մարդիկ նվազում են և միջին տարիքը 65-ն է դարձել։ Այսինքն, այսօր երիտասարդությունը չի էլ ձգտում գիտնական դառնալ։ Ինչու՞, ինձ թվում է հարցը պարզ է։ Իսկ ձգտում են աշխուհական ժողովրդական երկարվեստով հետաքրվել, հատկապես ժողովրդական երաժշտական գործիքներ նվագել, գալիս են սովորելու, դիմում են։ Հարգելի հուսիկ, այսպես պատասխանեմ, Խաչին Տերն է զորավորանում։ Ես կանգնած եմ այս ասպարեզում և կյանքս նվիրել եմ ասպարեզին։ Եթե իմ այս նախաձեռնությունը չլիներ, չգիտեմ պետությունը ինչպես կվերաբերվեր։ Ի պատիվ մեր պետականության ասեմ, որ տարիներ առաջ մի շատ կարևոր քայլ արվեց։ Ազգային նվակարանների դասավանդումը պետականորեն ընդունվեց ծրագիր կատարել անվճար։ Ու սա շատ կարևոր քայլ էր, որը նպաստեց մեր նվակարանները նվակել ցանկացողների դիմողների հոսք տեղի ունեցավ։ Սա շատ կարևոր է։ Այսօր էլ նման բաներ պետք է արվի պետության կողմից, որ ժողովուրդը հասկանա, որ ինքը պետություն ունի, հասկանա, որ պետությունը որն է գնահատում, որն է դրական, որը բացասական կամ շատ թույլ։ Բայց որոշակի տեղեկություններով կան ազգային նվագարաններ, որոնցով բացարձակ չեն հետարկվում, օրինակ
չեն ցանկանում թառնվագել կամ կամանչա որքանով են ասեմ որ ես դասավանդում եմ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում ասեմ որ եթե որևէ տարի մի թառահար է դիմում ուրախանում է ամբողջ շամպիոնը որ եղավ մի դիմորդ որը թառ է ուզում նվակել կամանչահար է դիմում ուրախություն է բոլորի համար սանտուրահար է դիմում ուրախությունը որովհետև մեծ մասը դիմում են երկիչներ, դուդուկահարներ եւ կանոնահարներ։ Սա է այսօրվա իրականությունը։ Եվ Ջիվանու Սայաթ նվամշակութային միությունը, որը ստեղծվել է 95 թվականին, հենց այս նպատակով, որպեսզի կարողանա պահպանել աշուղական արվեստը եւ փոխանցել գալիքսերուններին Մտածեցինք, որ պետք է ունենալ աշուղական արվեստի դպրոց։ Եվ 2 տարի անց 97 թվականին բացվեց Ջիվանու անվան աշուղական դպրոցը, որը իր մեջ ունի 3 բաժանմունք. ստեղծագործական, երկիչների եւ ազգային նվագարանների, ավելի ճիշտ աշուղական նվագարանների բաժին։ Եվ գոհունակությամբ պետք է արձանագրեմ, որ տարեկան միջին թվով, մի քիչ ավել, մի քիչ պակաս, մենք ունենում ենք շուրջ 150 աշակերտներ, ամենափոքր տարիքից մինչև ամենամեծ ավագ սերնդի աշակերտ ունենք։ Դպրոցում ունենք 3 տարեցներ, որոնք գալիս են ճիշտ երգել սովորելու։ Կարող եք երևակայել, 70-ն անց մարդիկ գալիս են ուզում են Սայաթ Նովա, Ջիվանի, Շերամ, ճիշտ երկել իրենք իրենց համար։ Սա ուրախացնում է ինձ անսահմանորեն։ Ունենք թարի դասարան, կամանչայի դասարան, կոնսերվատորիայում ուրախացրեց ինձ, որ անցյալ տարվա 3-րդ կուրսը, որոնց ես դասավանդում եմ, միանգամից 2 սանթուրահար կար։ Սանթուրներն է նվազել այսօր։ Այդպես մենք չենք կորցնում մեր ազգային նվագարանները։ Միանշանակ։ Իսկ ինչ է պետք այդ ուղղությամբ անել, պրոպագանդել, ասենք դուդուկը Ջիվան Գասպարյանի շնորհիվ ավելի միջազգային հնչեղություն ունեցավ, գուցե դա է նաև խթանում։ Այս բոլորի խնդիրը կարող է լուծել ինքը պետությունը։ Պետությունը պետք է տեր կանգնի մեր ազգային մշակույթին։ Նախարարության կարևոր գործը պետք է համարվի այս խնդիրները։ Այսօր որքանով են աջակցում կամ իրենց ուշադրության կենտրոնում։ Ջիվանու դպրոցին ընդհանրապես պետական աջակցություն չկա։ Ես իմ շնորհակալությունն եմ ուզում բերել այս կառույցի այս հաստատության պատվարժան տնօրեն Սամվել Բալոյանին, որը կրթության նախարարության մանկապատանեկան գեղարվեստական դաստիարակության տնօրենն է եղել 35 եւ ավելի տարիներ, որի հովանու ներքո գործում է Սայաթ Նովա անսամբլը, Ջիվանու անվան աշուղական դպրոցը, աշուղագիտական կենտրոնը, աշուղների միությունը։ Իսկ ինչ միջոցներով է դպրոցը պահվում։ Պետական աջակցություն, եթե չկա, նվիրյալների, թե համարյա պետական աջակցություն չկա եւ աշակերտները ամսավճար են մուծում ուսուցչին օրինական վճարումներով, որի մի մասը գնում է պետությանը կամ մեր հաստատությանը այս գեղարվեստական դասերակցության կենտրոնին, մի մասն էլ մնում է դասատուին իբրև ամսավարձ։ Եվ նվազագույն չափերի վարձով են պարապում մեր դպրոցում մեր ուսուցիչները, որոնք գերակշիռ մասը Սայաթ Նովա անսամբլի արտիստներ են։ Իսկ դպրոցն ավարտելուց հետո նրանցից քանիսն են շարունակում աշուղական ժողովրդական երկարվեստում մնալ։ Դպրոցը ավարտելուց հետո մեր սաների զգալի մասը գնում են երաժշտական ուսումնարաններ, քոլեջ, մի մասն էլ շարունակում է կրթությունը Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, Երևանի մանկավարժական համալսարանում։ Այն ամենայնիվ զգալի մասը իր կյանքը կապում է ճակատագիրը
երկրին երաշցանա։ Ինձ հասած տվյալներով Հայաստանում կա շուրջ 400 երաշտական եւ արվեստի դպրոցներ եւ նրանց կողքին Ջիվանու անվան մի համեստ դպրոց մասնակցում են բոլորը միասին, նաեւ Ջիվանու դպրոցը Շանթ հեռուստաընկերության կազմակերպած ժողովրդական երգիչ նախագծին տարիներ շարունակ։ Եվ ուզում եմ մի փաստ արձանագրել, որ այն 400 դպրոցներից հաղթողները եղել են 7-8-ը, եւ մենակ Ջիվանու դպրոցից հաղթողները եղել են եւս 7-ը կամ 8-ը։ Սա ինչ որ բան ասում է, շատ լավ ցուցանիշը, բնականաբար Ջիվանու դպրոցի բարձր մակարդակն է նշում։ Եվ լավ, այդպես նվիրյալների, ինչպես ասեմ, ճիգուջանքով կարելի է, եւ որքան կարելի է արվեստը շարունակելու պահպանել։ Իմ կարծիքով նվիրյալները կարևոր դերակատարություն ունեն այս խնդիրների մեջ, սակայն ամենակարևոր ձեռքբերումը մենք ունենք՝ պետականություն, անկախ պետականություն, եւ այսօր մեր երկրի իշխանությունները պետք է զբաղվեն այս հարցերով։ Բավական է ինչքան թողել են նվիրյալների հույսին։ Ասենք նախկինում 2-3 տարի, 10 տարի առաջ չէին զբաղվում։ Հիմա այս հեղափոխությունից հետո էլ դարձյալ չեն զբաղվում, նույն վիճակն է, ուշադրություն չեն դարձնում։ Ես հույս ունեմ, որ ամեն ինչ փոխվի եւ մեր իշխանությունները երեսով շրջվեն դեպի ազգային մշակույթի ակունքները։ Անհրաժեշտ է։ Միանշանակ, միակ ճանապարհը դա է, հարգելիս։ Ես մի օր մի զինվորականի հետ զրույցի ժամանակ ասացի, եղբայր, եթե մշակույթը չլինի, մեր ժողովուրդը կորցնի իր ազգային նկարագիրը, ի՞նչն եք պաշտպանելու դուք։ Տարածք, որը հայրենիք չէ։ Ասաց, ճիշտ ես, Թովմաս ջան, ասաց, ճիշտ ես, բայց ասաց, դրա համար լուրջ աշխատանքներ են պետք։ Հիմա ես կարծում եմ լուրջ աշխատանքների ժամանակ է, եւ բոլորս պետք է լծվենք այդ լուրջ գործին։ Երբ մենք մշակույթի մարդիկ ասում ենք, որ անհրաժեշտ է ազգը մշակույթն է պահում, առանց մշակույթի, ազգային մշակույթի մենք ուղղակի, ինչպես նշեցիք, մեր դիմագիծը կորցնենք, ոչնչանանք, թվում է չափազանցված է կամ, չգիտեմ, շահեկան մեր դիրքերից ենք խոսում, բայց դա իրականում այդպես է, ոչին, ավյունը, կենսական ուժը, մշակույթն է, հատկապես ազգային մշակույթը, մենք առանց դրա չենք կարող ուղղակի որպես ժողովուրդ, ազգ ապրել։ Ես ասացի, առանց ազգային դիմագծի ժողովուրդը դառնում է անդեմք մասա, եւ նա այլևս հայրենիք չունի, ինչպես հաճախ ասում են Ամերիկայի Միացյալ Նահանգները, ազգային նկարագիր չունի, եւ իրոք այդպես է, այնտեղ ապրում են հարյուրավոր ազգեր։ Դե ուրեմն նաեւ հայրենիք չէ, թեպետ շատ շատերից ես լսել եմ, նույնիսկ հայերից, որ ասում են իմ հայրենիքը Ամերիկան է, ես զարմանում եմ նման հայերի վրա։ Համեստություն պետք է ունենալ, ասել իմ առաջին հայրենիքը Ամերիկան է, երկրորդ Հայաստան, բայց ավելի ցանկալի է, որ հակառակը լինի, իմ առաջին հայրենիքը Հայաստան աշխարհն է, երկրորդը Ամերիկան։ Հայրենիքը նաև որտեղ քո արմատն է։ Իհարկե։ Երկրում ապրում են, իսկ հայրենիքում քո անցյալն է, քո Դե ասելիքս այն է, որ եթե դեմքը կորցրեց ազգը, այնտեղ, որտեղ ապրում է այդ ժողովուրդը, անդեմք ժողովուրդը, այլևս հայրենիք չէ, եւ ուրեմն բանակը ի՞նչն է պաշտպանելու, տարածք։ Բայց հիմա ամեն ինչ արվում է, կարծեք մի տեսակ թափանցում են, որոշակի ուղություններ, հոսանքներ, չգիտեմ, ինչ-որ եվրոպական արժեքներ անվանտակ, որոնք կամաց-կամաց աղճատում են մեր ազգային դիմագիծը, սեռական փոքրամասնություններ են, չգիտեմ, աղանդներ են, եւ այլն, ու
այդ շագրանի կաշույի պես փոքրանում նվազում է ազգայինը։ Հանկեղծորեն ես այդ խնդիրներին շատ խիստ եմ վերաբերվում եւ կարծում եմ, որ այս բաները մեզ մեր տուն է մտնում Եվրոպայից, քաղաքակիրթ Եվրոպայից, բայց առանց մեծամտանալու ասեմ, որ քաղաքակիրթ Եվրոպան մեզանից էլ շատ բան ունի սովորելու։ Իհարկե։ Մեր ազգային ավանդույթներից, մեր ընտանիքի վսեմ կառուցվածքից, պապի եւ թորան հարաբերություններից, ծնողի եւ զավակի հարաբերությունից եւ տրվել միայն եվրոպական չակերտավոր քաղաքականությանը եւ փոխել մեր միջավայրը, մեր նվիրական սուրբ միջավայրը, սա սխալ եմ համարում։ Մենք բոլորս հայ առաքելական եկեղեցու զավակներն ենք։ Այսօր ինչն է մեզ դրդում մի բուր բրնձի կամ շաքարավազի համար ընկնել օտարների գիրկը։ Ինչպես կարելի է, ժողովուրդ, 1700 տարի իմ պապը Սուրբ Գրիգոր Լուսավորչի, Սուրբ Նարեկացու շնորհալու ճանապարհով գնացել է դեպի Հիսուս, ես այսօր ճանապարհս փոխում եմ։ Մինչև երբ? Տարին Կոմիդասյանը 150-ամյակն եմ նշում մեր եմ երկի արքայի, կարելի ասել, այդ հազարամյակի մարդ ասում ենք, առաջին հերթին Կոմիտաս ենք հասկանում։ Միջոցառումները կամ այդ նշելու արարողակարգը ավելի հատկապես երիտասարդությանը մոտեցնել Կոմիտասյան երկարվեստին, արվում է ըստ հավուր պատշաճի, բավարարում է ձեզ։ Ասեմ, որ ես մասնակցել եմ Կոմիտասի ծննդյան հարյուրամյակին դպրոցական տարիքումս։ Մեր դպրոցում Թիֆլիսում բեմադրեցին Անուշը բեմադրվեց Թումանյանի, եւ ես մասնակից եմ եղել Կոմիտաս Թումանյան 100 ամյակին։ Այսօր արվում է անշուշտ, օրինակ մեր հանրային ռադիոն մեծ ծրագիր է նախատեսել Կոմիտասի 150 ամյակին ձայնագրությունների, եւ հպարտությամբ պետք է արձանագրեմ, որ Սայատնովա աշուակային երգի վաստակավոր անսամբլը, որը հանրային ռադիոյի մաս է կազմում, արդեն ձայնագրվել է 21 երգ մեկ ամսում։ Սա, կարծում եմ, ցուցանիշ է, որ պետք է շարունակել ու առաջ տանել։ Իսկ քայլեր արվում է ավելի միջազգայնացնելու Կոմիտասին, աշխարհին լսելու դարձնել նրա երգը։ Անշուշտ արվում են, եւ մենք լուրջ կոմիտասագետներ ունենք, եւ պիտի մեր արժեքները հասցնել համայն մարդկությանը, մարդկություն, որը ճանաչում է հայ ժողովրդին, ճանաչում է ոչ միայն Կոմիտասով, Արամ Խաչատրյանով, Առո Բաբաջանյանով, Մարտիրոս Սարյանով, Վիկտոր Համբարձումյանով, Գոհար Գասպարյանով եւ շատ շատերով։ Մենք ներկայացել ենք աշխարհին եւ մեծ դափնիներ ենք բերել մեր։ Ես դա եմ ուզում ասել, աշխարհի ցանկացած բեմում երբնչել է Կոմիտաս, այսօր էլ բարձր մրցանակների արժանացել մեր այստեղից գնացած համույթները, երգչախմբերը եւ Կոմիտասը հնչեցրել։ Դա այն մասին է վկայում, որ մարդկությունը հասկանում է աշխարհը, ավելի է պետ մերձեցնել, ավելի մատուցել Կոմիտասին աշխարհին։ Կոմիտասը հայ ժողովրդի սուրբն է։ Կոմիտասը մեր, ինչպես Չարենցը Թումանյանի մասին է ասել, ես կասեի նաև Կոմիտասի մասին։ Անհաս Արարատն է մեր քերթության Կոմիտասը։ Կոմիտասի կողքին նաև Սայատնովան։ Անշուշտ Սայատնովան նախ հանճարեղ բանաստեղծը, միշտադեռյան հանճարեղ սիրար գակ աշխարհում, եթե մենք ցանկացած սիրար գակի կողքին կարող ենք բաց ճակատով ներկայացնել Սայատնովան։ Առանց հակադրվելու, հարգելի հուսիկ, որ Սայատնովան բանաստեղծ լինելուց էլ առաջ հանճարեղ աշուղ էր։ Ասեմ ինչու։ Բանաստեղծը մեկ շնորհքով է օժտված Աստծուց, խոսք հորինելու շնորհքով, իսկ աշուղը
խոսք է հորինում, մեղեդի է հորինում, նվակում է եւ ինքն էլ երգում կատարում է։ 4-ը այս շնորհքները մեկտեղվել է մեր անմահ Սայաթ Նովայի մեջ։ Եվ ես համամիտ չեմ, նաեւ նշենք, որ երեք լեզուներով է ստեղծագործել։ Այո, համամիտ չեմ մեր այն մասնագետների, գիտնականների հետ, որոնք ասում են, ինչ աշուն Սայաթ Նովան մեծ բանաստեղծ է, եղբայր մեծ բանաստեղծը մեծ աշուղի առաջ ավելի փոքր է, որովհետև չունի ստեղծագործական այն կարողությունները, ինչ ունի աշուղը։ Բնականաբար բանաստեղծին գումարվել է, ոչ թե հանվել է աշուղ լինելը, երգելը, նվագելը։ Գումարվել է նրա երգահան լինելը, նրա նվագածու լինելը, նրա երգիչ, պատմող, ասացող, նույնիսկ դերասան լինելը։ Դուք բավականին արժեքներ եք փրկել, նաև բանահավաք եք կորստից, մեր ժողովրդական երգարվեստից։ Եթե հաշվենք փրկվածները, իսկ կորածները, եթե նայենք, և կորստյան այսօր դատապարտվածները որքան են, ինչ պետք է որ գոնե այն, որ հնարավոր է դեռ փրկել կորստից, վերջնական չկորցնենք։ Ինչ որ ուղղություն, քայլեր կատարում են այդ ուղղությամբ։ Անպայման, մենք ունենք լուրջ ինստիտուտներ, Հայաստանի ազգագրության հնագիտության ինստիտուտը, որը զբաղվել է այդ հարցերով, Ակադեմիայի արվեստի ինստիտուտը, որի երաշտական բաժինը երկար տարիներ զբաղվում է բանահավաքությամբ, Կոմիտասի անվան կոնսերվատորիայի հայ երաշտության ամբիոնը, երաշտական ֆոլկլորագիտության ամբիոնը, որ ունի իմ կարծիքով 20,000-ից ավելի ձայնագրած երգեր Հայաստանի տարբեր շրջաններից։ Իսկ պետական աջակցություն կա այդ ուղղությամբ, որովե ծրագիր կա։ Աշուշտ դրանք բոլորը պետական են։ Այո։ Պետական ինստիտուտներ են, որոնք կոչված են այդ գործը անելու։ Բայց դրանց կողքին ասեմ, որ մենք բազմաթիվ արժանավոր հայորդիներ ունենք, որոնք իր իսկ անձի նախաձեռնությամբ զբաղվել են բանահավաքությամբ և փրկել են հարյուրավոր, ինչու չէ նաև հազարավոր երգեր։ Երբ զանգարացի ձեզ, ասացիք, փորձի եմ, փորձ ենք անում, այ խոսենք այսօրվա ձեր գործունեությունից, ինչ փորձեր են, ինչ նոր համերգի կամ համերգաշարի եք պատրաստում։ Մենք պատրաստվում ենք սեպտեմբերի 18-ին մեկնել Ռուսաստանի Դաշնություն, հայաբնակ քաղաքներ, մեր ժողովրդին հաղորդակից դարձնելու ազգային աշխուհական արվեստի բարձրարժեք գործերի հետ, նրանց տեղափոխելու համերգի ընթացքում հոգով ու մտքի տեսիլքով բերել մայր հայրենիք, բերել իրենց պապենական օջախները և վայելել այդ ամենը։ Մեր զրույցը ամփոփենք որպես մեր երգարվեստի վարպետ, որպես աշխուհական երգարվեստի մանկավարժ տարածող և պահապան նաև, ինչու չէ, ինչ հորդորով կդիմեիք մեր մշակույթի նախարարությանը, մեր կառավարությանը, ինչ է անհրաժեշտ այսօր, ինչ կուզենայիք լիներ մեր այս երգարվեստի ասպարեզում, որ չկա։ Մինչև հորդորը ես կուզեմ արձանագրել մի կարևոր փաստ, որ Սայաթ Նովա Մշակութային Միությունը այսօր հրատարակում է գանձարան հայ աշուղական երգերի այս մատենաշարը, որը կունենա 20-ից ավելի հատորներ։ Առաջին հատորը Սայաթ Նովան է, երկրորդը Ջիվանին, երրորդը Սազայի, և այսպես այսօր հրատարակել ենք արդեն 9 հատոր։ Սա անում է Սայաթ Նովա Մշակութային Միությունը առանց պետական աջակցության, բայց մինչև երբ, հարգելիս, ինչքան կարող ենք, ես ցավով պետք է արձանագրեմ, որ մեր ժողովրդի զգալի մասի, ոչ բոլորի, զգալի մասի մակարդակը իջել է շատ ցածր աստիճանի։ Օրինակ, ես 5 գիրք տվել էի բուկինիստական գրախանութին վաճառքի,
մեկ տարվա ընթացքում այս գրքից վաճառվել է ընդամենը 3-ը։ Եվ դրա կողքին անեկդոտների փոքրիկ բրոշյուրատիպ քսերոքսից սարքած գրքույկներ, ասած որ շաբաթական այս գրքույկներից առնվազն 40-50 հատ վաճառվում է։ Ո՞ր է հասել մեր ժողովուրդը, Հուսիկ ջան։ Լավ, ծիծաղի հավես ունեցող ժողովուրդ ենք դարձել, բա մեր լրջությունը, ես կարծում եմ, որ ամեն հայի ուսերին ծնված օրվանից եղեռնի, զոհերի հարցը իբրև ծանր բեր դրված է բոլորիս վրա։ Ինչքան կարելի է քեֆ անել։ Երեկոյան դուրս եկեք Երևանի ռեստորանները, մի հյուր ունենակ չեք կարող տանել պատիվ տալ, որովհետև մի օր առաջ կամ մի քանի ժամ առաջ չեք պատվիրել սեղան, իսկ երեկոյան ոչ մի տեղ տեղ չի գտնվում։ Ինչքան կարելի է քեֆ անել։ Բա մեր ժողովուրդը երբ պիտի լրջանա, եղբայր։ Եվ ձեր առաջարկը, որ ես հորդոր հաղորդեմ պետությանը կամ նախարարությանը, ես ուզում եմ հորդորով դիմել մեր ժողովրդին, սիրելի եղբայրներ, քույրեր, ավակներ, երիտասարդներ, մի մոռացեք, որ դուք Մեսրոպ Մաշտոցի ազգն եք, մի մոռացեք, որ Նարեկացի ծնող ժողովրդի ազգն եք, և սիրեք մեր Կոմիտասին, Սայատնովային, առավել քան այսօրվա էժան, տախտուկ, մեկ օրվա թիթեռի կյանք ունեցող երկկոչեցյալները։ Հուսանք կգա նաև լրջանալու պահը, ավելի ուշադիր կլինի և կառավարությունը, և նախարարությունը, որպեսզի պահի պահպանվի մեր ազգային երկարվեստը և ժողովուրդն էլ ավելի կհետաքրքրվի։ Գուցե ժամանակներն այսպիսին են, դեռ կգան լավ ժամանակներ, սպասենք և հուսանք։ Շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար և հաճելի զրույցի համար։ Շնորհակալ եմ մեր հանդիպման համար։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, ժամադադարը հյուրընկալվել էր Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Սայատնովա մշակութային միության նախագահ դոկտոր պրոֆեսոր Թոմաս Պողոսյանին։